Ինի դու գլուխդ բարձրես քայլելու։ Պատերազմի դաշտից Արմանիս այս խոսքերը ամբողջ մեր տղերքի դիմումն է իրենց մայրերին։ Հիմա ես եմ դիմում ձեզ, հերոսածին մայրեր, հայրեր, գլուխները բարձր պահեք։ Այդ թշնամին է ուզում, մեր տղերքի դեպի մահվան ճիրաններ ուղարկողն է ուզում, որ մենք խեղճանանք ու կոտրվենք, ու սկի մեջ ապրենք։ Սակայն մեր տղերքն ուզում են ուրի այլ բան, ուզում են, որ մենք կիսա չթողնենք իրենց գործը։ Ես դիմում եմ ոչ միայն հերոս տղերքի ծնողներին, այլ բոլոր ողջամիտ մարդկանց։ Թույլ մի տվեք, որ մեր երկիրը բսկտեն ու նվիրեն թշնամուն։ Ինչու ենք այսօր այստեղ հավաքվել։ Հավաքվել ենք ոչ միայն մեր հերոս տղերքին հիշելու, այլ նաև բոլորս միասին ասելու, որ Արցախը երբեք Ադրբեջանի կազմում չի կարող լինել, չի լինելու։ Նելու նաև միջանցք, որ նվիրելու են չնամուն։ Եվ Հայաստանը չի թուրքացվելու։ Մեր տղերքը կռվել են, իրենց երկնային կյանքն են տվել, որ մենք արժանապատիվ ապրենք, որ Արցախը պահենք, որ Հայաստանն ուժեղ պետություն դարձնենք։ Մենք իրավունք չունենք խեղճանալու։ Մենք իրավունք չունենք խեղճի դիրքերից հանդես գալու։ Իսկ այսօր Հայաստանի ղեկավարությունը խեղճի դիրքերից է հանդես գալիս։ Իսկ այսօր պետք է մենք ուժեղ լինենք։ Ես միայն մի բան կարող եմ ասել։ Նրանք այնքան են խեղճացել, որ նրանց ինչ պարտադրում են, ինչ առաջարկում են, այդպես էլ անում են։ Կամավոր մարտի դաշտում հայտնված իմ Արմանը դեռ հոկտեմբերի սկզբներին համոզված էր և ասում էր. «Մամ, իմացիր, այս հողերը և մեր կյանքերն էլ հետը իշխանությունները նվիրել են Ադրբեջանին»։ Իմ 23 տարեկան Արմանը, որ արդեն հասցրել է ամուսնանալ և մի հրաշ տղա ունենալ, կամավոր մեկնեց։ Նա մեկնեց, ինչպես ինքն էր ասում, ես գնում եմ, որ իմ տղան չգնա, չկռվի, հարկադրված չլինի պատերազմ գնալու։ Եվ մեր տղաները բոլորն են գնացել, որ մենք ապրենք խաղաղ ու կապույտ երկնքի տակ։ Շատ շատեր այդ օրերին դիմեցին զինկամիսարիատներ, բայց մերժում ստացան։ Արդեն հասկանալի է, որ մարտի դաշտում փորձ ունեցողներին չգիտես ինչու չէին թողնում Արցախ մեկնել։ Իմ որդին այնուամենայնիվ մեկնեց ու ռազմի դաշտում հասցրեց տեսնել և մեր տղերքի և նրանց հրամանատարների սխրագործությունները, քաջագործությունները և տեսնել ու զգալ նահանջ հրամանի հետևանքները, դավաճանությունները։ Արմանս զոհվեց ոչ թե թշնամու քաջագործությունների հետևանքով, այլ արտաքին ու ներքին թշնամիների, նրանց կատարած ամեն մի քայլի համար այսօր մենք ենք պատասխան տալիս փաստորեն։ Մենք, հերոսածին ծնողներս։ Հոկտեմբերի 20-ին Արմա Իշխանաձորի մոտ կապ տվեցին և ասեցին, որ վիրավորներ կան, պետք է օգնության հասնել։ Վարորդը իր ավտոմեքենայով եկավ և ասեց, եթե մեկն էլ գա ինձ հետ կգնանք։ Արմանը նստեց վարորդի կողքին և նետվեցին վիրավորներին փրկելու։ Պարզվում է, վիրավորները հայ համազգեստով թուրքեր են։ Մոտեցել են ու սկսել կրակել։ Արմանը վիրավորվել է։ Սակայն ուժեղ հրաձգություններ են տեղի ունեցել, բայց մինչև օգնություն կհասներ, որդիս զոհվում է։ Արմանս, Մխիթարը, Կարենը, Արթուրը, Տիգրանը, Արսենը, Աբգարը, Էդգարը, Դավիթը, Հակոբը և Հայկազը և Արամը և բոլոր մեր տղաները
հանուն հայրիկի, հայրենիքի իրենց կյանքը տվեցին, իսկ մենք մեզնից շատերը զլանում են ջան գործադրել երկիրն այս իրավիճակից հանելու համար։ Շատերը վախենում են աշխատանք կորցնելուց, շատերը պարգևավճար ստանալուց։ Հասկանում եք, մեր տղերքը չվախեցան կյանքերը զոհելու։ Նրանք նահանջել կարող էին, նրանք գիտեին այդ նահանջի ճանապարհը, բայց նրանք չնահանջեցին, նրանք հավատում էին, որ ինչ էլ լինի, մեկա, մենք հաղթելու ենք, որտեղ մենք միշտ հաղթել ենք, ուրիշ կերպ չէր կարող լինել։ Այո, այնպես որ մի վախեցեք, որ մեր երկիրը կարողանանք դուրս բերենք այս ամոթալի վիճակից։ 18-20 տարեկան, 23 տարեկան, 30 տարեկան, հազարավոր երիտասարդներ, հազարավոր մեծեր մենք կորցրեցինք, նրանք իրենց կյանքը զոհեցին արկածախնդրության կամ դավաճանության շնորհիվ։ Միթե մենք թողնելու ենք այս ամենը անցնի գնա, չենք թողնելու։ Եթե ես ձեր անունից չեմ խոսում, կխոսեմ իմ ու ինձ նման ծնողների անունից, հերոս նահատակների ծնողների, քույրերի, հարազատ հայրերի անունից, եղբայրների անունից կարող եմ ասել, որ չենք թողնի, լսում եք, չենք թողնի, թույլ չենք տալու։ Այո, հայկական Նյուրնբերգյան դատավարությունը լինելու է, պետք է լինի, այլապես մենք հայ կոչվելու իրավունք չունենք։ Լսում եք, իսկ հիմա մեկ անգամ ևս կրկնում եմ, Ադրբեջանի կազմում Արցախ չի լինելու, իսկ այն ամենը իրականություն դարձնելու համար մեզ պետք է աշխարհին ներկայանալ ոչ թե պարտության դեմքով, այլ հայրենասերի դեմքով, հայրենիք սիրող մարդու դեմքով։ Գիտեք, վերջում ուզում եմ ավելացնել, իմ որդու զոհվելուց մի քանի ժամ առաջ մի տեսաձայնագրություն էր արել իր սեփական, իր հեռախոսի մեջ, և այդ հեռախոսը ինձ հասավ, այդ տեսագրությունը դարձավ ինձ համար, չգիտեմ, ապրելու սիմոն տվեց ինձ, ապրելու, չգիտեմ, իմաստ տվեց։ Գիտեք ինչ էր, նա վերջում ասում էր, լավ ա լինելու սաղ, հաստատ լավ ա լինելու, պարտ մեր հերոսներին, շնորհակալություն։